Եվ այսպես, Հայաստանի Հանրապետությունը անցնում է քաղաքական այն նույն շրջանը, որով անցնում էր Արցախի Հանրապետությունը մինչև 44 օրյա պատերազմը։ Հարգելի հեռուստադիտողներ, վստահաբար նկատել եք, որ Նիկոլ Փաշինյանը վերջին օրերին եղել է Սյունիքում, այնտեղ մի շարք դարակազմիկ հայտարարություններ արել, առայն որ նույնիսկ, չգիտեմ, հարյուրապատիկ կերպով զբոսաշրջիկների թիվը, որոնք այցելելու են Հայաստան եւ Սյունիք, ավելանալու է, այն բանից հետո, երբ որ կոմունիկացիաների ապաշրջափակում տեղի ունենա, բայց ի թիվս այլնի, Նիկոլ Փաշինյանը հայտարարություն է արել, առաջարկի արել պաշտոնական Բաքվին, որ միգուցե Երևանը եւ Բաքուն սահմանային միջադեպերի ուսումնասիրության վերաբերյալ հատուկ ինչ-որ մի մեխանիզմ ստեղծեն պայմանականորեն, եթե տեղեկատվություն է գալիս այն մասին, որ սահմանի այս կամ այն հատվածում հրադադարի ռեժիմի խախտում է տեղի ունեցել, երկու երկրների զինդատախազությունները կամ այլ համապատասխան մարմիններ սկսեն ուսումնասիրություններ իրականացնել դեպքի առիթով։ Վստահաբար, երբ որ դուք այս տեղեկությանը ծանոթանում էիք, ձեզ մոտ որոշակի քաղաքական դեժավյու էր առաջանում, եւ դա տրամաբանական է։ Ինչու, որովհետև 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը, երբ որ առաջին անգամ Դուշանբեում հանդիպեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, դրանից հետո նա մի շարք կրկին, հա, դարակազմիկ հայտարարություններով հանդես եկավ եւ խոսեց նաեւ իթիվս այլի, նաեւ այն մասին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները միմյանց միջև եկել են պայմանավորվածության, որ ստեղծվելու է յուրահատուկ, այսպես ասած, օպերատիվ կապ, որի շրջանակներում հնարավոր կլինի ոչ միայն ուսումնասիրել միջադեպերը, այլ նույնիսկ կանխել այն միջադեպերը, որոնք հնարավոր է տեղի ունենան սահմանին։ Հիշում եք, նաև Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ, այսպես ասած, գլուխ էր գովում, ասում էր, որ առաջին անգամ նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում թե Հայաստանի եւ Ադրբեջանի, եւ թե առաջին հերթին Արցախի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության զորքերի շփման գծում հարաբերական անդոր է տիրում, չեն կրակում։ Հետագայում մենք բոլորս պետք է տեսնեինք, մենք բոլորս պետք է իմանայինք, որ այդ անդորը, երբ որ փաստացի հայկական կողմում արգելված է, որ ադրբեջանցիները ենթադրենք առաջնագծում ինչ-որ գործողություններ են իրականացնում կրակել ադրբեջանցիների ուղղությամբ, այդ շրջանը պաշտոնական Բաքուն օգտագործեց ինժեներական կառույցներ կառուցելու համար, եւ 44 օրյա պատերազմի ընթացքում այդ ինժեներական կառույցները իրենց դերը խաղացին։ Հարգելի հեռուստադիտողներ, վստահաբար նաեւ հիշում եք, այդ միջև 2020 թվականի իրադարձություններից, ինչպես են Հայաստանի Հանրապետության իշխանությունները զանազան տարբեր զինատեսակներ առնում, սկսած Հորդանանի բանակին անպետք փաստացի ասա ԱԿՄ-երը, վերջացրած ռուսական այդ սու կործանիչները, որոնք պարզվեց հետագայում առանց մարտական գլխիկների էին, բայց Նիկոլ Փաշինյանին դա չէր խանգարում գնալ, տեսնել այդ կործանիչները, լուսանկարվել այդ կործանիչների ֆոնին, նույնիսկ մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանը այցելեց։ Հիշում եք նաև, ինչ հայտարարություններ էին արվում միջև 44 օրյա պատերազմի։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական կարևորագույն գործընկերներից Արայիկ Հարությունյանը, հիշում եք, ինչպես էր հանրայինի եթերում ասում, որ ի տարբերություն 2016 թվականի Արցախի երկինքը եւ առաջին հերթին փաստացի Ստեփանակերտի երկինքը իրենք պաշտպանված են, թե ինչ պետք է տեղի ունենար 44 օրյա պատերազմում, մենք շատ շուտով այդ հայտարարությունից հետո պետք է իմանայինք։ Ինչևէ, մենք ինչի համար ենք, հա, վերհիշում ես իրող, որովհետև երբ որ մենք հետ հայացքով նայում ենք, թե ինչ էր տեղի ունենում, մենք հասկանում ենք, որ այս զենքի գնումները, էկլեկտիկ զենքի գնումները, ոչ համակարգված զենքի գնումները, հայտարարությունները, առաջարկները, որոնք պետք է փաստացի փոխարինեին Միսկի խմբի համանախագահության շրջանակներում երկար ժամանակ մշակված մեխանիզմներն ու մասնավորապես որ Արցախի եւ Ադրբեջանի սահմանին պետք է հատուկ մշտադիտարկման համակարգ ստեղծվեր, այդ ամեն ինչ արդյունքում պարզվեց, որ իրականացվում էր ոչ թե այն պատճառով, որ ցանկություն կար ապահովել Արցախի Հանրապետության անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը, այլ որպեսզի քաղաքական ալիբի ստեղծվի, հարգելի հեռուստադիտողներ, որպեսզի հետագայում Նիկոլ Փաշինյանը նաև այդ քննից հանձնաժողով ասվածում փաստացի հայտարարություններ անի այն մասին, որ դե մենք փորձեցինք, մենք ասելով իշխանությունները նկատի ունեն, մենք փորձեցինք պաշտպանել Արցախը, պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը, բայց քիչ զենք գնացինք, միջև մեզ զենքը փաստորեն, որը պետք է գնվեին, այդ ամեն ինչը թալանվեց, Ղարաբաղցիները իրենց սխալ պահեցին, ինչի արդյունքում մենք այդ կորուստները ունեցանք, ռուսները մեզ գցեցին, ինչպես վերջերս Ալեն Սիմոնյանը ավելի անկեղծ ասեց, այս ամեն ինչը արվում էր այդ քաղաքական ալիբին ապահովելու համար։ Ինչի համար ենք, հա, մենք այս ամեն ինչը հիշում, որովհետև ներկայիս
պահին մենք փաստացի անցնում ենք այն նույն քաղաքական ցիկլը, որով անցնում էր Արցախի հանրապետությունը մինչև 44-օրյա պատերազմը, եւ Նիկոլ Փաշինյանի Սյունիքում արած այդ առաջարկը փաստացի ինչ-որ մեխանիզմ ստեղծել կողմերի միջև սահմանին տեղ ունեցող միջադեպերը ուսումնասիրելու, այդ նույն տրամաբանության մեջ պետք է դիտարկել, նաև այս ոչ համակարգված զենքի գնումները։ Ինչ են ասում իշխանությունները, որ մենք Հնդկաստանից զենք ենք բերում, որ մենք Ֆրանսիայից ենք զենք բերում, այսօր նաև, ինչպես արդեն նշվեց, մենք Ֆրանսիայի հետ փաստացի պայմանագիր ստորագրեցինք, որ նոր միզինատեսակ Սեզարը պետք է տեղափոխվի Հայաստան։ Տեսեք, զենքը կարող է միգուցե եւ շատ լինել, բայց տրամաբանական հարց է առաջանում, իսկ ռազմական գործողությունների ժամանակ հնարավորություն կլինի այդ զենքերը սինխրոն կիրառել եւ այնպես կիրառել, որ իրենք էֆեկտիվ կերպով կարողանան օգտագործվել մեր զորքերի կողմից։ Սա իրականում շատ լուրջ հարց է, որից կախված է իմ անձնական անվտանգությունը, ձեր անձնական անվտանգությունը, ձեր ընտանիքների անձնական անվտանգությունը, մեր պետության տարածքային ամբողջականությունը։ Դրա համար է, որ մենք սրա վրա շատ լուրջ ուշադրություն ենք դարձնում։ Բացի ամեն ինչից, հարգել հեռուստատեսողներ, մենք նաև ինչ ենք տեսնում։ Երբ որ մենք ուսումնասիրում ենք Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները, մենք տեսնում ենք, որ արևմուտքը, ՆԱՏՕ-ի անդամ երկրները, անկախ նրանից, թե իրենք հրապարակային ինչ հայտարարություններ են անում, իրենք ոչ միայն զենքեր են մատակարարում Ուկրաինային, այլ իրենք նաև հատուկ հրահանգիչներ են ուղարկում Ուկրաինա, որպեսզի կարողանան զենքերը էֆեկտիվ կիրառեն ուկրաինական զորքերը։ Այստեղ է, որ տրամաբանորեն մենք կարող ենք ենթադրել, որ ինչքան ավելանա ֆրանսիական զենքի քանակը Հայաստանի Հանրապետության բանակում, այնքան ավելի տրամաբանական կլինի, որ ՆԱՏՕ-ի անդամ պետություն հանդիսացող Ֆրանսիայի ռազմական հրահանգիչները հայտնվեն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իսկ սա հենց այն է, ինչի վերաբերյալ վերջերս հայտարարություն են արել պաշտոնական Մոսկվան եւ պաշտոնական Թեհրանը, փաստացի ֆիքսելով, որ երրորդ երկրների երրորդ կողմերի ներգրավվածությունը տարածաշրջան անընդունելի եւ դա կարող է շատ լուրջ հետևանքների հանգեցնել։ Եվ իրականում դա արդեն հանգեցնում է մի շարք հետևանքների։ Հարգելի հեռուստադիտողներ, պատահական չէ, որ հենց այս օրերին, հենց այս պահին փաստացի ռուսական տեղեկատվական աղբյուրները մի հետաքրքիր էսի տեղեկություն են շրջանառության մեջ դրել, որ ռուսական կողմում կա որոշում, որ Հայաստանի Հանրապետությանը ոչ միայն այլևս զենք զինամթերք չի մատակարարվելու, այն նույնիսկ քննարկումներ, բանակցություններ էս ամեն ինչի վերաբերյալ չեն կատարվել։ Դուք պատկերացնում եք, մենք փոխհարաբերությունների մակարդակի ինչ աստիճանի ենք հասել։ Ավելին, այս նույն տրամաբանության մեջ, այս տեղեկատվության տրամաբանության շրջանակներում մենք պետք է դիտարկենք նաև այն, թե ինչ ասաց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Միխայել Գալուզնը։ Ընդհանրապես, հարգելի հայրենակիցներ, դուք վերջին անգամ երբ եք հիշում, որ անդադար ձեր լրահոսում տեղ կազմում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարարի կողմից արված հայտարարությունները, իսկ մենք տեսնում ենք, որ վերջին շաբաթներին Գալուզնը գրեթե անդադար հայտարարություններ անում, որոնք վերաբերվում են Հայաստանի Հանրապետությանը, արդյոք սա հստակ ուղերձ չէ առ այն, թե ինչ է կատարվում։ Ինչ է ասել իր վերջին փաստացի այս հայտարարությունում Գալուզնը, որ եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները շարունակեն այն քաղաքական կուրսը, որը ներկայիս պահին որդեգրել են, իթիվս այլնի դա հանգեցնելու է նրան, որ իրենք փաստացի ընտրելու են արևմտյան իր ձևակերպմամբ թղթե անձրևանոցը անվտանգային, դա էլ իր հերթին հանգեցնելու է նրան, որ Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն չի ունենալու ռազմական առումով համագործակցելու Ռուսաստանի եւ հապկանդամ պետությունների հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, անկախ նրանից, թե մենք աշխարհակահաղական առումով ինչ նախասիրություններ ունենք, ով ինչպես է պատկերացնում Հայաստանի զարգացումը, Հայաստանի ապագան, մենք ֆիքսենք հետեւյալը, որ անվտանգային համակարգը, որը երկար տարիներ ապահովում էր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, այդ անվտանգային համակարգը ոչնչացվում է, եւ հաշվի առնելով նույն Գալուզինի հայտարարությունը, մենք հասկանում ենք, որ ռուսական կողմը հստակ ուղերձ է հղում առան, որ եթե իշխանությունները այս նույն ճանապարհով շարունակեն, հետագա պատասխանատվությունը հետագա գործողությունների եւ իրադարձությունների համար կրելու են հենց Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Կրկին ասենք, մենք մոտենում ենք շատ վտանգավոր եզրագծին, մի եզրագից, որից անդին մենք իրապես կարող ենք կրկնել այն նույն ճակատագիրը, որ ունեցավ Արցախի Հանրապետությունը 2023 թվականին, բայց նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք անցնում ենք այն նույն քաղաքական շրջանը, որը անցել էր նաև Արցախի Հանրապետությունը, մենք կարող ենք հասկանալ, որ իշխանությունների գործողությունների հիմնական նպատակը այն չէ, որ իրենք ապահովագրեն մեզ, այլ հիմնական նպատակն է հետագայի համար քաղաքական ալիբի ստեղծել հենց հիմա։ Մտածեք այս մասին։